Վերջերս ինձ հաճախ հարցնում եք. «Էլեն ջան, Էլեն ջան, բա այդ դեպքում դու ի՞նչ ես սիրում ուտել, աղջիկ ջան»։ Եկել եմ ձեր հետ կիսվում այն թոփ պրոդուկտներով, որոնք ես պատրաստ եմ ուտել մինչև իմ մահ։ Եվ առաջինը միանշանակ կսկսենք ավոկադոյից։ Վերջին 3 տարիների ընթացքում ես գրեթե ամեն առավոտ ուտում եմ ավոկադո։ Եվ իհարկե բացի գվակամոլե պատրաստելուց ես մշակել եմ ավոկադոյով ավելի համեղ համադրություն։ Հիմա սարքեմ, տեսեք։ Վերցնում եք կիսած ավոկադոն և սոյայի սոուսը և այսպես լցնում եք այս մեջտեղում։ Այսպես ենք անում և պրոբուեմ։ Песня։ Փորձես։ Հա։ Լավն է, չէ՞։ Լուսե, ինչքան ես գնահատում սա։ 10-ից 10։ Ես էլ գնահատում սա 10-ից 1 լիմոն։ Հաջորդ պրոդուկտը, որ ես ամեն օր ուտում եմ, դա կանաչ զեյթունն է, բայց հենց Բոնջուելինը։ Բայց այստեղ մի հատ նյուանս կա, ամենահամովը կորիզովը ու Իսպանիայի դրոշովն է։ Ուտես։ Հա։ Մի խոսքով միանշանակ շատ-շատ-շատ համով բան է, ռեկոմենդую։ Եվ վերջին հրաշքությունը, որ ես ամեն օր ուտում եմ, դա հումուսն է։ Ի դեպ, ես ունեմ ուտելիքի վրա հիպերֆիքսացիա, ես կարամ ամեն օր նույն բաները ուտեմ։ Այսպես վերցնում ենք հումուսը, մեկ կտալ։ Ես տարբեր սերմերով պատրաստված հացեր եմ առնում, իրանց վրա սենց քսում եմ, մի քիչ որտեղ մատնաքաշի հետ այդքան չի սազում։ Եվ Չէ, այս մեկը դուր չեկա։ Այ դեպ ինքը որ սպეციფიկ պրոդուկտ է։ Մի խոսքով այսօրվա համար այսքանն էր։ Շնորհակալություն, որ մինչև վերջ նայեցիք, հետևեք ինձ, որ չկորցնեք, մեկ էլ կոմենտներում կարող եք գրել, թե ով էր իմ դասարանից և ով էր այս երեք պրոդուկտներն էլ սիրում։